Երևանի 100 հատակագծի առաջին փուլի ավարտական հատվածում ենք գտնվում, ստանալով եզրակացությունները արդեն ավականու հաստատմանը կներկայացնեն գլխավոր հատակագծի այսօրվա իրավական ակտերով ամրագրված փաթեթը։ Մենք սկսեցինք պրոցեսը, իհարկե շատ կարճ ժամանակահատված էր տրված մեզ խնդիրը լուծելու համար։ Քաղաքաշինության մասին օրենքով ունենք ձևակերպումներ, որ այն համայնքները, որոնք հուլիսի 1-ից չեն ունենա գլխավոր հատակագծեր տարածական պլանավորման, քաղաքաշինական գործունեությունը այլևս հնարավոր չի լինի իրականացնել տվյալ համայնքներում։ Ձևավորվել է մի փաթեթ, որը այսօր իրավական ակտերով համարվում է գլխավոր հատակագիծ, որը մենք զուգահեռաբար թվայնացնում ենք և որի վրա թվայնացմանը զուգահեռ պետք է իրականացնենք անընդհատ ընթացիկ փոփոխություններ։ Վերջնական նպատակը այս աշխատանքի է, մենք online մեր GIS քարտեզի վրա ինչ որ մի ժամանակ հետո ամեն մի առանձին հողային միավորի վրա թափանցիկ բաց ներկայացնենք ճարտարապետա հատակագծային առաջադրանքը։ Այստեղ հիմնական ընդհանուր տեսլականն է քաղաքի պրոյեկտված, որի մեջ արդեն մտել են փորոշակի փոփոխություններ, ճշգրտություններ և հողային տրանսֆորմացիաներ, այսինքն նշանակությունների փոփոխություններ։ Մենք որոշակի թարմացումներ ենք արել արդեն իսկ կառուցված ճանապարհների և վերլուծել այն հնարավորությունները, որը նախկինից նախատեսված են եղել, և փորձել ենք համադրելով այսօրվա իրավիճակի հետ արդիական կամ տրամաբանական թվացող լուծումները ևս պահպանել և սահմանել առաջնահերթություն կառուցման մասով։ Երևան քաղաքը որոշակի տրամաբանությամբ զարգանում է, իրականացում է կառուցապատում և նույնիսկ կարելի ասել մեխանիկորեն մենք պետք է առանձնացնենք հողային միավորներ, այ հենց այս աշխատանքից հետո։ Նպատակը պետք է լինի հետագայում այդ հատվածներում մանկապարտեզներ կամ դպրոցներ կառուցելը։